Հələ մի րոպե, ախպեր։ Տոկիո, Տոկիո, խի ես գրենձի բոմժ, ախպեր։ Samsung Galaxy G, հա։ Հա, երևի այդ պահ ա գրել։ Այդ ինչի համար, ախպեր։ Մարդ այդ դրա հնարավորություն ունի, այդ ա առնում, ուրեմն բոմժ ա։ Ինչի համար ա տենց։ Ովքի հմի ես, ասենք, էս հեռախոսը այդ բոմժ գրողը, որ սես մի հատ ցույց տամ։ iPhone 15 Pro։ Հա, iPhone 15 Pro եմ վեկալը։ Սա ես բոմժ չեմ, ախպեր, կամ ես լավ մարդ չեմ։ Հա, նապեր։ Խոսքի, չէ՞։ Արա, արա զուտ ես այն նրա համար էի արել, ես ուզում էի հասկանալ մի հատ մեր բաժանորդների կարծիքը։ Ասենք, որ մարդ օրինակի համար բռնում է 10,000 դրամանոց, 20,000 դրամանոց հեռախոս, ինքը բոմժ ա։ Արա ես հենց դրի մտնելու վայրկյանից ես ուժը գիտեի, որ հորս արև, ես ցույց չտամ էսի, ախպեր, այ էսի ցույց չտամ, iPhone 15-ը ցույց չտամ, ցույց տամ էս հեռախոսը, արա մի հատ նես կոմենտ ա գալու, բներ, էսի, ընդհանրապես, ոչ մի դեր, ոչ մի մարդս մարդ լինի, էսի ընդհանրապես, էսի ինչ, էսի ընկավ ջարդվավ, կարաս տես թազեն առնես, ախպեր, բայց քո անունը որ ընկավ, չես կարա այդ անունը այդ թազը առնես։